Սննդամթերքի թանկացումները ձեզ համար նկատելի են։ Այնքան ուշադրություն չեմ դարձնում ես դա։ Գնումներ չեք կատարում։ Կատարում եմ, բայց թե ոչ այդ կան էլի։ Համարյա ես առևտուր չեմ անում, առևտուրը իմ ընտանիքում անում է իմ կինը, չգիտեմ։ Այո, շատ։ Օրինակ ի՞նչն է հիմնականում թանկացել։ Իսկ ո՞ւմ եք մեղադրում դրա համար։ Ինչ որ մեղավորներ կան։ Այո։ Կոնկրետ կթվեք ինչերն են թանկացել։ Կարաքը, ձեթը, ընդհանրապես շուկայի ամենը։ Իսկ ձեր կարծիքով մեղավորնով է այս ամենը։ Կարող ասեմ, բնականա, ինչ ասեմ, երևի երկրի վիճակն է դրանով ամբողջ։ Այո, նկատելի են իմ համար բավականին։ Կոնկրետ որ ապրանքանշերն են թանկացել ձեզ։ Ըստ ինձ նախ եւ առաջ թանկացել է ձուն, մենք տեսանք որ փետրվարի ընթացքում ինչ էր կատարվում, այնուհետեւ թանկացել է ցանկացած տեսակի կացնամթերք, ինչպես նաեւ թանկացել է միսը։ Ընդհանրապես ամեն ինչ թանկացել է եւ դա բավականին տհաճ է։ Թեկուզ 10 եւ 20 դրամով, բայց դա զգալի նշանակություն է ձերբերում, երբ որ գնում ես մեծ առևտուրի։ Օրինակ, եթե մեծ ընտանիքում ես ապրում եւ գնում ես մարդկանց բավականին շատ ապրանք գնելու համար, օրինակ, չգիտեմ, դա երեխաներին ամենառավոտ ձու ես կերակրում, կաթ ես սարքում ամեն եւ ամեն ինչ, երբ որ ամեն ինչ դից 20, 10, 100 դրամով թանկանում է, վերջում ընդհանուր առմամբ բավականին մեծ կորուստ է տալի գումար։ Իսկ ո՞ւմ եք այս ամենում մեղադրում։ Այս ամենի համար ո՞վ է ձեր կարծիքով մեղավոր։ Դե ես կուզեի ասել, որ մեղավորը կառավարությունն է, բայց ըստ ինձ այս դեպքում մեղավորը մեծահարուստները, ովքեր կարողանում են ամեն ինչ իրենց գնային սահմաններում պահել։ Օրինակ, ինքս բազմաթիվ ծանոթներ ունեմ, ովքեր դեղագործական ընկերություններում են ապրում, քանի որ արտակարգ վիճակ է սահմանված, դեղերը կարողանում ենք մենք մենակ ոնց որ արտասահմանից բերել, իսկ արտասահմանից բերելու համար ավելի քիչ գումար ենք վճարում։ Բայց ինչպես տեսնում ենք, դեղերը ոչ միայն գները չի նվազել, այլ նաև նրանք թանկացել են։ Այսինքն դուժում են եւ հայկական մասնավոր ձեռնարկատերերը, նաև հասարակ ժողովուրդն է դուժում։ Տեսեք, բայց օրինակ ազգային ժողովի պատգամավորները պարգևավճարներ են ստանում, սակայն թոշակառուների թոշակները, նվազագույն աշխատավարձով աշխատող մարդկանց աշխատավարձերը մնում են նույնը, սրանում են մեծահարուստները մեղավոր։ Մեծահարուստները, բայց ովքեր են։ Մեծամասը մեծահարուստները դա նույն պատգամավորներն են, այդպես չէ՞։ Ոնց որ ցանոթով իրար նվեր են տալիս նոր թոշակներ։ Քիչ նկատում եմ, հա։ Այդքան շատ չեմ։ Իսկ դուք թոշակառու եք, չէ՞, հավանաբար։ Ինչպես եք կարողանում այս պայմաններում ապրել։ Դե ինձ իմ հարազատները օգնում են։ Ես առանձնապես չեմ զգում այդտենց։ Իսկ ո՞ւմ եք մեղադրում երկրում առկա այս վիճակի համար։ Կան մեղավորներ։ Ես չեմ կարծում, որ մեղավոր եմ, որովհետև սիտուացիան է այնպես, որ տեսակ պատերազմը եղավ, դա հո կառավարությունը չէր մեղավոր, այլ մեղավոր են թուրքերը, ադրբեջանցի միացան, ձիստի դվինացի կրատնե ոյսկը, այդքան զորք մեր դեմ է եկա, մենք այդ բան էլ չունեինք, այդ արսենալը, զենքի։ Չի, առանձնապես խանութ չեմ գնում։ Բայց խանութ չեք գնում։ Չի, ամուսինը սա գնում։ Բայց չենք մտածում, երիտասարդ, չի պիտի թանգանա, քանի որ գումար չունենք, թոշակի ուսով ենք ապրում։ Իսկ ո՞ւմ եք մեղադրում այդ թանկացումների համար։ Ինչ է մեղավոր, նախկինները թե ներկաները։ Ղեկավարությունն է մեղավոր, ո՞վ է մեղավոր։ Ո՞ ես ու դու չենք։ Հա, դե էլ։ Իսկ կոնկրետ ի՞նչն է թանկացել։ Ես դեռ չեմ խորացել։ Չէ։ Ոչինչ չի թանկացել։ Ես առաջորդն եմ այստեղ։ Ճիշտ ասած, դինամիկան աճի չեմ նկատում։ Իսկ անցյալ տարի մեղը թանկացումը զգացվում է, հատկապես աշնանը, որ գյուղ մթերքները, ասենք նույնը խաղողը, ես էկոնոմիստ եմ մասնագիտությամբ, հետաքրքրվում եմ, տեսնեմ մեր ժողովուրդը, ասենք ամեն տարի ինչքան է իր ընտանեկան բյուջեն հերիքում, ասենք նման գնումներ կատարելու։ Ձեր կարծիքով ո՞վ է այս ամենի պատասխանատուն եւ մեղավորը։ Հա, կոնկրետ պատասխանատուն մեղավորը, գիտեք ինչ կա, Լենինը չեմ սիրում իրան, բայց սենց բառ ուներ, պետք է զարգացնել եւ կերտել նոր մարդ։ Առաջ հերթին պետք է կերտենք նոր կուլտուրա, նոր մարդ, նոր փնտրենք մեղավորին, դա մեկ։ Երկրորդը գյուղ մինիստրությունն է։
Գյուղ ministrությունը ընդհանրապես ես նկատել եմ, ես Մոսկվայում եմ ապրում, գյուղ ministrությունը զգացել եմ չի աշխատում։ Եվ ministrներն էլ եմ զգացել իրենց կրթությունը այդքան էլ չի համապատասխանում։ Իհարկե։ Իսկ ո՞ւմ եք մեղադ։ Ոչ։ Սա նա մթերքի չէ, բայց թանկացել է միսը, ձեթը, կատնամթերքը թանկացել է։ Չեմ արել։ Ընդհանրապես չեք անում, բայց ինչպես եք ապրում, հա։ Տղաս անում, հա։ Ճիշտն ասած շտապում եմ էլի կներեք։ Թանկացումներ նկատում եք։ Չէ։ Այո, նկատում եմ։ Իսկ ո՞ւմ եք մեղադրում կոնկրետ այդ ամենի համար։ Դե ինձ թվում է ամբողջ աշխարհում է, տենց ինձ չի որ մենակ մեզ մոտ է։ Այո։ Կոնկրետ կթվեք ինչերն են թանկացել։ Ամեն ինչն էլ թանկացել է, եւ բանջարեղենը, եւ սնունդը, ամեն ինչն էլ թանկացել։ Իսկ ձեր կամ գազը, հեղուկ գազնը շատ թանկացել։ Որտեւ եթե օգտվում ենք տաքսիներից, կրկնակի թանկացել է։ Իսկ ո՞ւմ եք մեղադրում այս թանկացումների համար։ Դե իհարկե կառավարության ելում կարամ մեղադրեմ, ովը պատասխանատուն նրան էլ մեղադրում եմ կառավարությունը։